Բարև ձեզ, մեր հյուրն է անկախ դեղատների ասոցիացիայի նախագահ Արթուր Խաչատրյանը։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, շնորհակալություն մեզ այցելելու համար։ Պարոն Խաչատրյան, վերջին շրջանում ամենաքննարկվող թեման դեղերի հետ կապված դա էլեկտրոնային դեղատոմսն է։ Շատ հարցեր կան չպարզաբանված, չճշտված, խնդիրներ են առաջանում Արմեդ համակարգի հետ կապված։ Դուք կարծես թե այդ ամբողջը ամփոփում եք եւ ինչ որ քայլեր եք ձեռնարկում։ Կներկայացնեք ինչ է արվում այս պահին։ Խնդիրները շատ բազմակի են։ Արկա է թե տեխնիկական խնդիրներ, որը համակարգը լիարժեք չի իրականացնում, եւ խորքային խնդիրներ, որը հիմա փորձեմ համառոտ ներկայացնել։ Տեսեք, խնդիրներից մեծ շարք կա, որի վերաբերյալ մենք մինչ անգամ օրենքի ավելի ճիշտ կառավարության որոշման փոփոխությունը մենք ներկայացրել ենք առողջապահության նախարարությանը, որ առկա է բավականին շուրջ 10-քանի հարցից բաղկացած խնդիրներ, որոնք որ պետք է իրականացվի, շտկվի եւ այլն։ Նաեւ տվյալ հանգամանքի հետ կապված իրականացվեց լսումներ առողջապահության նախարարությունում, եւ լսումներից հետո կարծես թե հաջորդ օրը միանգամից կառավարության նիստի ժամանակ ներկայացվեց եւ տվյալ նախագիծը ընդունվեց եւ ուժի կոչվեց։ Այսինքն ոլորտի աշխատողները տեղյակ չեն եղել, որ այդպիսի որոշումա նախատեսվում է։ Ինչքան ժամանակ շուտ են տեղեկացվել դեղատան աշխատողները, որ այդպիսի բանա լինելու։ Տեսեք, մոտավորապես տվյալ հարցի շուրջ սկսվեց հրապարակային խոսվել, ինի նկատի ունեմ առողջապահության նախարարության կողմից եւ իրենց կայքերով, դա փետրվար ամսի երևի թե 10-ից հետո էր, հա, շուրջ կարելի ասել կառավարության որոշումը ընդունելուց 20 օր առաջ։ Եվ մի քանի հանդիպումներ են իրականացրել առողջապահության նախարարությունը, սակավաթիվ մարդկանց շրջանի նկատի ունեմ ընկերությունների շրջանակներում, դա կլինի թե դեղագետների հետ կապված, թե դեղագործների եւ բժիշկների հետ կապված։ Մի փոքր բացվածքով ասեմ, որ Հայաստանում գործում է շուրջ 2600 դեղատուն, որոնցից 600-ի կողմերն են, որ ցանցային դեղատներ են, շուրջ 2000-ը անհատական դեղատուն են։ Այսինքն, որպեսզի 2000 դեղատունն էլ տվյալ որոշման փոփոխության վերաբերյալ տեղեկատվություն իմանային, հա, եւ իրենք էլ ներկայացնեն իրենց դիրքորոշումները, դա առնվազն մի 6-7 ամիս առաջ գոնե պետք է իրականացվեր տվյալ նախագծի շրջանառությունը։ Այդ թվում նույնը վերաբերվում է հիվանդանոցներին կամ բժիշկներին, ավելին տվյալ համակարգի ուսուցման հետ կապված ընդհանրապես չի եղել որևէ բան։ Ուղղակի առողջապահության նախարարության կայքում կա որևէ մի շատ հապավում, որ ոնց պետք է օգտվել տվյալ ծրագրից, բայց արի ու տես, որ դեղագետները կամ դեղագործները կամ նույն բժիշկները, որպեսզի այդ համակարգը լիարժեք տիրապետեն, պետք է բավականին ժամանակ իրանց ուսուցանվեր եւ բացատրվեր, թե որը որից հետո պետք է լինի։ Դա հարցերից մեկն էր, որը որ բնականաբար մենք առողջապահության նախարարությանը ներկայացրել ենք եւ պատասխան ըստ էության ինչպես շատ պատասխաններ չենք ստացել։ Դրա հետ կապված նաեւ խնդիր էր առաջացել բժշկական հաստատությունների եւ դեղատների հագեցվածության վերաբերյալ։ Օրինակ վերցնենք քաղաք Երևանում կամ քաղաքային դեղատները, հա, դա կլինի Երևանում, Գյումրիում կամ Վանաձորում, որոշ դեղատներ նորմալ ունեն համակարգիչներ, բայց ծայրամասերում, այսինքն գյուղային համայնքներում եւ այլ եւ այլն, հա, որտեղ շուրջ երևի թե մոտավորապես 700 դեղատուն էլ այդ համայնքներում է, կան դեղատներ, որ ընդհանրապես չունեն համակարգիչ։ Ընդհանրապես իրանք ո՞նց պետք է սպասարկեն։ Ավելին ասեմ, ես տեղյակ եմ, որ ահազանգել են մեզ նաև բավականին, որ պոլիկլինիկաներ կամ պետական պոլիկլինիկաների մասին է, որ իրենք էլ չունեն բավարար համակարգիչներ, որպիսի բժիշկները իրականացնեն այդ դեղատոմսի հետ կապված գործառույթները։
վերջինիս վերաբերյալ նույնպես հայտնել էին առողջապահության նախարարությունը։ Առողջապահության նախարարությունը նաև հայտնել էին այն հանգամանքը, որ առկա է խնդիրներ, օրինակ, երբ որ համակարգիչը սպասարկման հետ կապված ինտերնետային կապը ինչ որ իր ժամանակահատվածում կորում է, որովհետև բոլորս քաշ տեղյակ ենք, եթե կաբելային ինտերնետով վթար է լինում, դա վերականգնում են 2-3-4 օր հետո, հա, այդ ժամանակահատվածում ինչպես պետք է սպասարկվի։ Այդ նույնը վերաբերվում է թե բժիշկներին, հա, բժշկական հաստատություններին, թե դեղատներին, ինչպես պետք է սպասարկեն։ Այդ հարցին էլ առ այսօր որևէ պատասխան, իրական ռեալ պատասխան մենք չենք ստացել։ Հարց բարձրացավ, երբ որ առողջապահության փոխնախարարը ներկայացրեց դեղերի ցանկի վերաբերյալ, հա, 470 անվանում դեղերը, որը որ պետք է այդ համակարգում կա, եւ բժիշկները այդ դեղերի շրջանակում պետք է նշանակումները իրականացնեն, առ այսօր մենք չկարողացանք բազմակի նամակներ գրելուց հետո չստացանք տվյալ պատասխանը։ Մենք դիմում ենք առողջապահության նախարարությունը ներկայացնում է, ասում է տվյալ դեղորայքը ծածկագրերով է։ Կարող եք այս ծածկագրերից օգտվել, բայց արի ու տես, այդ ծածկագրերին ոչ մեկ տեղյակ չի։ Մենք նորից դիմել ենք թե առողջապահության նախարարության, թե առողջապահության նախարարությանը պատկանող դեղերի և բժշկական փորձագիտական կենտրոն, իրենք էլ մեզ չեն տրամադրում, այնպիսի տպավորություն է, ոնց որ այդ ցանկը չկա ու չեն ուզում տվյալ ցանկը տրամադրեն։ Տվյալ հարցով նորից դիմել ենք արդեն իսկ վերադաս մարմին, կառավարություն, որպիսի գոնե վերջիններս տրամադրեն այդ ցանկը, որպիսի կարողանանք մենք էլ հրապարակայնորեն այդ ցանկի հետ աշխատանք կատարել։ Ինչու ենք դա շատ կարևորում ցանկի հրապարակումը կամ տրամադրումը, հա, այդպես կոչենք։ Տեսեք, դեղորայքը 90% գրեթե ներմուծվում է արտ երկրից։ Դա կլինի ԵԱՏՄ շրջանակում, երրորդ երկրից եւ այլ եւ այլն։ Որպիսի տվյալ դեղորայքը ներմուծվի, մեծածախերը իրենք մոնիտորինգ են անում եւ ներկրում են։ Այսինքն, որպիսի այդ դեղորայքի ցանկը առանց իմանալու, առանց այդ դեղորայքի ցանկի մեծածախը չի կարող ներմուծում անի։ Բնականաբար, եթե մեծածախը չի ներմուծում այդ դեղորայքը, այդ նույն դեղորայքն է չի հայտնվում մանրածախում, այսինքն մանրածախ դեղատներում, որտեղ որ պետք է էլեկտրոնային դեղատոմսը գրվի եւ պացիենտը գնա դեղը առնելու, է չի լինում այդ դեղը։ Եվ մեր տեղեկություններով, որը որ բազմակի դեղատներից տեղեկատվությունը հավաքեցինք, տվյալ էլեկտրոնային գրվող դեղատների կարելի ասել 40% դեղորայքը չկա ուղղակի։ Այդ 470 անվանում, որ ասում են, էլեկտրոնային դեղատոմսը գրվում է, պացիենտը գալիս է, ասում է, որ ինձ նշանակել են դեղատոմս, դեղատան աշխատակիցը նայում է, այդ ցանկում չկա։ Ցանկում եթե կա, դեղատանը չկա։ Նաև հակառակը կա։ Երբ որ գրված է, դեղատանը տվյալ, օրինակ, հակաբիոտիկը առկա է, բայց ցանկում չկա։ Ու պացիենտին չի կարում սպասարկի։ Սկսվում է ամբողջ խնդրահարույց, հարցերից նաև մյուսը, որի մասին բարձրաձայնել ենք, խոսքը վերաբերվում է դեղատուն եւ բժիշկ կապի հետ։ Ինչու այդ կապը անհրաժեշտ, մենք գտնում ենք, որ անհրաժեշտ, չնայած առողջապահության նախարարությունը ասում է, տվյալ կապը պետք է չլինի, ասում ենք շատ լավ, բայց լինում է բազմակի սխալներ, թե բժշկի կողմից, թե դեղատան աշխատակիցի կողմից։ Հիմա այդ հարցը ոնց պետք է կարգավորեն։ Օրինակ, բժիշկը, մենք ունենք բազմակի օրինակներ, բժիշկը նշանակում է դեղորայք, օրինակ, քանակը 400 հատ։ Պետք է նշանակել, օրինակ, 40 հատ, նշանակել է 400 հատ։ Դեղատոմսը գալիս է սպասարկման։ Դեղատան աշխատակիցը ինչ պետք է անի։ Կամ դեղորայքի անունը սխալ է, ոչ թե անունը, այլև անվան մնացած տարերն է սխալ գրել։ Օրինակ, նշանակվել է որևէ դեղ, որը որ հաբ է, բայց արի ու տես, նշանակման մեջ դեղատոմսում գրել է տվյալ դեղի ոչ թե հաբերը, այլ կրեմը կամ սրսկումը։ Այդ ժամանակ ինչ պետք է անի, որովհետև պացիենտն էլ ասում է, ես պետք է չսրսկեմ, ես պետք է հաբ խփեմ, բայց դեղատոմսի մեջ արդեն այլ տեղեկատվություն է գրել։ Այդ հարցը ինչպես պետք է լուծվի, դուրս է գալի, որ
դեղատան աշխատակիցը ուղղակի պետք է չսպասարկի դա։ Ու նորից այդ խնդրին չեն կարողանում պատասխանել առողջապահության նախարարությունը եւ ասում է, չէ, պետք է բժշկի հայրախոսը համարը չլինի, դու կարող ես զանգել ընդհանուր բուժ հաստատություն, փորձեք այդ հարցը լուծել։ Եթե հերթը կանգնած է դեղատան աշխատակիցը, բնականաբար ոչ թե միայն սպասարկում է էլեկտրոնային դեղատոմսը, ինքը ընդհանուր սպասարկումը իրականացնում։ Այդ ժամանակ ո՞նց պետք է վարվի, թողի գործերը զանգահարի այդ խնդիրները լուծի, թե իր առօրյա իր աշխատանքային պարտականություններով վերջի վերջով զբաղվի։ Դե պացիենտի վրա է մնալու, պացիենտը պիտի նորից գնա բժշկի մոտ, ասի, որ սխալ է տեղի ունեցել։ Բժիշկը գոնե կարողանում է ուղղել այդ էլեկտրոնային դեղատոմսը։ Բժիշկը կարող է ուղղել այն ժամանակ, երբ որ պացիենտը նորից գնա բժշկի մոտ եւ այդ գործողություններ արի, բայց այդտեղ տվյալ դեպքում այլ խնդիր կա։ Որպեսի պացիենտը գնա նորից բժշկի մոտ, դա ժամանակ է հարկավոր։ Ժամանակից բացի պացիենտը երբ որ գնում է, հիմա բոլոր բժշկական հաստատություններում այն բժիշկները, ովքեր գրում են դեղատոմս, էլեկտրոնային դեղատոմս, հերթեր են կուտակված, եւ ես կարող եմ վստահաբար ասել, ունենք բավականին մեծ փաստեր, որ բժիշկները իրենց աշխատանքային ժամով չեն հասցնում տվյալ էլեկտրոնային դեղատոմսերը գրեն եւ գնում են ուզած չուզած իրանց տանն են սկսում աշխատել, գրել եւ այլ եւ այլ։ Իմ ասած այս փաստարկը կարող են նույն օպերատորին խնդրել եւ ասել, օրինակ կարող եք նայել բժշկի գրված դեղատոմսերը ժամը քանիսին է դուզ գրվել ու կտեսնեն, որ մեծ մասը գրվել է աշխատանքային ժամից այլ կողմ, այսինքն ժամը 6-ից այն կողմ, հա, երեկոյան կամ եւ այլ եւ այլ, բայց արդյոք բժշկական հաստատություն արդեն այդ ժամին չի էլ աշխատում։ Ինքը ծրագիրը, սենց ասենք, շատ լավ է, իհարկե բնականաբար ողջունելի է յուրաքանչյուր էլեկտրոնային համակարգ կամ թվայնացումը համակարգի, բայց մենք բացարձակ պատրաստ չենք դրան։ Ինչու պատրաստ չենք, որովհետեւ համակարգը ընդհանուր պետք է պատրաստ լինի, թե բժշկական հաստատությունները, թե դեղատնային ցանցերը, եւ ստեղ ամենակարևոր հարցը դեղերը։ Դեղերի պարունակությունը ես բազմիցս հրապարակել եմ Հայաստանի Հանրապետությունում, ոչ թե կրիտիկական, այլ կրիտիկականից այն կողմ է։ Մենք չունենք գրեթե դա, այսինքն Հայաստանի Հանրապետությունում տվյալ պահին շրջանառվում է գրանցված դեղերի 50%-ը, 3300-ի չափով դեղ է գրանցված եւ տվյալ պահին շրջանառվում է մոտ մի 1750 անվանում դեղորայք, մնացած չկա։ Եվ հարց է առաջանում, հետագայում ինչ պետք է լինի։ Գրանցման խնդիրներ ունեն, գրանցումը չի իրականացվում։ Այդ ժամանակ բժշկի մոտ հիվանդը գնում է, իսկ բժիշկը պետք է նշանակի բացառապես գրանցված դեղը։ Գրանցված դեղը պետք է ներառված լինի այդ արմետ համակարգում։ Դրանից երևում է, որ հիմա արմետ համակարգի մեջ ինչ որ գրանցված է, ինչ որ արկա է, դրա բավականին, ինչպես ասացի, մեծ մասը ուղղակի արկա չի դեղատներում, որովհետև չկա այն դեղը։ Համակարգում կա, բայց փաստացի դեղատներում չկա։ Այսինքն դուք այդ ցանկը ուզում եք, որպեսզի մեծածախը կարողանա ներկրել այդ դեղերը։ Այո, մենք այդ ցանկը ուզում ենք, որպեսզի մեծածախը կարողանա ներկրի, կամ եթե չի կարողանալու ներկրել, տվյալ հարցին լուծում տրվի։ Օրինակ, եթե 470, օրինակ, այո, եթե 470-ից օրինակ 50 անվանում դեղը ընդհանրապես գոյություն չունի, ընդհանրապես ինքը գրանցված մնացել է, բայց երբևէ չի ներկրվել։ Իմաստը ո՞րն է իրան պահելու, միգուցե իրան փոխարինողը գրվի, փոխարինողը բերվի եւ այլը եւ այլն։ Այդ հարցը կա։ Մենք առողջապահության նախարարությունը դիմել ենք, խնդրել ենք տրամադրել բացի գրանցված դեղերի հետ կապված տեղեկատվությունը, որը որ արկա է, նաև չգրանցված դեղերի հետ կապված տեղեկատվությունը, որը որ ըստ առողջապահության նախարարության թույլատրվում է Հայաստանի Հանրապետությունը ներմուծվել ըստ կարիքների, օրենքի համաձայն։ 2023 թվականի հետ կապված մենք բազմիցս խնդրել ենք, որ 23 թվականի ներկրված չգրանցված դեղերը, թույլատված դեղերը, խնդրում ենք հրապարակել, քանի անվանում է
Տվյալ տեղեկատվությունը չեն տրամադրում, ասում են, ձեր ինչին է պետք։ Վերջիվերջո մենք մոնիտորինգ ենք անում, մենք ուզում ենք հասկանանք շուկայում ինչ է կատարվում։ Նորից տվյալ տեղեկատվությունը առողջապահության նախարարությունը անհասկանալի ձևով այն ամենայնիվ չի տրամադրում։ Իսկ տեղեկատվության տրամադրման վերաբերյալ օրենսդրությունը ինչ է պահանջում։ Տեսեք, տեղեկատվության տրամադրությունը օրենքի պահանջով ազատ է, եւ մենք, քանի որ առողջապահության նախարարությունը կարծես թե 3-4 անգամ դիմել ենք տարբեր հարցերով տեղեկատվություն տրամադրելու համար, եթե չի տրամադրում, չտրամադրելուց հետո բնականաբար արդեն վերջի անգամ մի երևի 10 օր առաջ դիմեցինք վերադաս մարմին կառավարությանը այդ հարցերի ամբողջ շարանով, որ մեկ տարվա մեջ գրեթե տարբեր հարցեր ենք բարձրացրել։ Իհարկե պատասխանել են նաև կան հարցեր, որ առողջապահության նախարարությունը պատասխանել է եւ շատ շնորհակալ ենք, բայց նաև շատ հարցեր կա, որ չի պատասխանել։ Կառավարությանը խնդրել ենք կրկին այդ հարցին անդրադառնա եւ որպես վերադաս մարմին լուծում տալ, տրամադրել այդ տեղեկատվությունը։ Եթե չտրամադրեցին նորից տվյալ տեղեկատվությունը, բնականաբար օրենքի շրջանակում կարող ենք դիմել դատարան եւ պահանջել դատական կարգով, որպեսզի տվյալ տեղեկատվությունը տրամադրվի, որպեսզի մեր համար հրապարակային լինի, թե առողջապահության նախարարությունը դեղերի շուկայի ոլորտում ինչ քաղաքականություն է վարում, օրինակ չգրանցված դեղերը ինչու են շատանում Հայաստանի Հանրապետությունում եւ վերջիններս էլ տվյալ հարցի շուրջ բարձրաձայնում են։ Տեսական մարմինը առողջապահության նախարարությանը նույնպես հանդես է գալիս հայտարարությամբ, որ գնալով այնքան տուգանքներ է գրել, որ նախկինում չի եղել։ Եթե դա գրվում է, դա լինում է, դա նշանակում է, որ խնդիր կա Հայաստանի Հանրապետությունում չգրանցված դեղերի շատ շրջանառության։ Դեղը այնպիսի ապրանք չի ուղակի, որ ներմուծեն եւ շորի կամ որևէ մի այլ ապրանքի նման իրացնեն։ Դեղը անհրաժեշտություն է։ Եթե մարդին տվյալ դեղը անհրաժեշտ չի, ինքը երբեք չի առնի իրան խմի։ Նույնը հակաբիոտիկների հետ կապված մենք բազմիցս ներկայացրեցինք, որ նույն հորմոնալ դեղերի քաղաքացին ուղղակի չի գնա իր համար հորմոնալ դեղը առնի ու խմի, ինչի մասին է խոսքը։ Բնականաբար բժիշկն է նշանակում այդ դեղը, կլինի դեղատոմսով է նշանակում օրինական ձևով, թե իր անձնական թերթիկի դեղատոմսի վրա է նշում, բայց այնուամենայնիվ բժիշկն է դա նշանակում, որովհետև քաղաքացին չի գնա իր համար, գնա մտնի դեղատուն, ասի գիտեք, մի հատ հակաբիոտիկ տվեք կամ ասում են օնկոլոգիայի դեղերը, չգրանցված դեղերը շատ է եւ առանց ռեցեպտ վաճառում են վաճառում։ Մարդը չի գնա օնկոլոգիայի դեղ տա առնի, ասի մի հատ ինձ սրսկեք։ Վերջիվերջո բժիշկն է դա նշանակում։ Դա ընդհանուր կուրս է, ասենք մի քիչ այդ մոտեցումը կարծում եմ ավելի ճիշտ կլներ հրապարակային ձևով, թե օրենսդրական փոփոխություններով կարգավորեն։ Այսինքն ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է լիարժեք ապահովվի դեղերի քանակը, որպիսի բուժումը մեզ մոտ լինի լիարժեք։ Ոչ թե 3300 անվանում դեղ ունենք գրանցված, որոնցից 1008-ն է ընդհանրը շրջանառվում, բայց եկեք ու տեսեք, ըստ միջազգային ոս կառույցի ասում են, որ մոտավորապես մեր երկրի նման երկրին անհրաժեշտ է մոտ 7000 կամ 8000 անվանում դեղ։ Նույն հարևան հանրապետությունում 11 թե 12000 անվանում դեղ կա գրանցված, խոսքը Վրաստանի մասին է։ Եվ այնտեղ նման խնդիրներ բացարձակ չկա, չգրանցված դեղ եւ այլ չունեն մտ մարդիկ որևէ խնդիր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ես վստահաբար ասում եմ, 20-25%-ը օգտվում են Վրաստանի Հանրապետության դեղատներից տարբեր ճանապարներով, օրենսդրական ճանապարով, բարեկամական, ընկերական գնում են դեղեր, ընդեղից են առնում, օգտվում են, որտեղ ստեղ չկա։ Տնտեսվարողն է բերում է, դուրս է գալիս, որ այդ տվյալ դեղը ստացվում է, որ պահիտակ գրանցված չի, որովհետև ԵԱՏՄ շրջանակում բերում են դեղորայքը Հայաստանի Հանրապետությունում, մեր օրենսդրությամբ ստացվում է, որ ԵԱՏՄ-ում գրանցված դեղը, որը ԵԱՏՄ-ը կանոնակարգով պետք է շրջանառվի, եւ օրենքի շրջանակում այդպես է գրանցվում, բայց Հայաստանի Հանրապետությունը չի ընդունում։
Դա էլ մյուս պարադոքսն է, որին չի պատասխանում առողջապահության նախարարությունը մեզ լիարժեք, թե դա ինչու է այդպես։ Ինչպես է ստացվում, որ ԵԱՏՄ շրջանակում գրանցված դեղերը, միասնական ռեստրով գրանցված դեղերը, որը 5 երկրի համար են, Հայաստանի Հանրապետությունը չի ընդունում։ Ընդունում է այն դեղորայքը, որը որ ըստ առողջապահության նախարարության մեզ պետք է նորից դիմի առողջապահության նախարարություն, որպեսզի մենք տվյալ դեղը ճանաչենք, ճանաչում ստանանք, բայց եկեք ու տեսեք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում տվյալ դեղը ճանաչում ստանա, ինքը պետք է նույն գումարի չափով, ինչ որ վճարում է մյուս ռեֆերենդ երկրում գրանցելու, նույնի չափով Հայաստանում վճարի։ Այդ իսկ պատճառը վերջի 2 տարում Հայաստանի Հանրապետությունում կտրուկ նվազել է դեղերի գրանցումը։ Կարող են տեղեկատվությունով նույն առողջապահության նախարարությունից տվյալ տեղեկատվությունը ուզեն, որտեղ մեզ չի տրամադրում։ Մենք նորից ուզել ենք տվյալ տեղեկատվության հետ կապված թուղթ չեն տրամադրում, որպեսզի մենք իմանանք իրոք ինչումն է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունում, օրինակ, 3 տարի առաջ, երբ որ նույն ընկերությունները, խոսքը միջազգային ընկերությունների մասին է, գրանցումը իրականացնում էին, տվյալ չեն իրականացնում։ Ես գիտեմ, մենք դա ուսումնասիրել ենք, տեսել ենք, որ մեզ մոտ ԵԱՏՄ շրջանակում 5 երկրների մեջ ամենաթանկ գնացուցակն է դեղերի գրանցման համար։ Այդ է պատճառը, որ շատ ընկերություններ, արտադրող ընկերություններ Հայաստանի Հանրապետությունում էլ չեն գրանցում, որովհետև շուկան շատ փոքր է։ Իրանք գրանցում են Ռուսաստանում, Ղազախստանում եւ այլ եւ այլ։ Իսկ ձեր կազմակերպությունը ինչ լուծումներ է առաջարկում այս հարցի վերաբերյալ։ Տեսեք, մենք ժամանակին առաջարկել ենք ոչ թե կազմակերպության առաջարկնի հարցներ առաջ գալի, այլ կազմակերպությունը ասում էր, որ օրենքի շրջանակում, խոսքը ԵԱՏՄ օրենսդրության մասին է, որը որ մեր սահմանադրական դատարանը նաև տվել է դիրքորոշում, որ միջազգային օրենսդրությունը ավելի բարձր է, քան մերը, և ԵԱՏՄ շրջանակում տվյալ դեղորայքը, որը որ գրանցված է ԵԱՏՄ-ում, պետք է Հայաստանի Հանրապետությունում ընդունվեր, բայց առ այսօր չեն ընդունում։ Ասեմ, որ ես նայել եմ շուրջ 10 օր թե 15 օր առաջ, այդ ժամանակ 4120 անվանում դեղ ԵԱՏՄ շրջանակում գրանցված էր։ Ընդհանուր ռեգիստրում ԵԱՏՄ շրջանակի գրանցվածը Հայաստանի Հանրապետությունը չի ընդունում։ Ասում է, պետք է անկախ նրանից, օրինակ Ռուսաստանի այն կառույցը, որը որ դեղերը գրանցում է, ու ինքը բոլորն էլ, հուշեմ, որ բոլորն է գրանցում են նույն օրենքի շրջանակում, որևէ տարբերություն չկա, թե Հայաստանը, թե Ռուսաստանը, թե Ղազախստանը, բոլորը նույն օրենքի շրջանակում են գրանցումը կատարում։ Ասում է, երբ որ Ռուսաստանը այդ գրանցումը անում է, մի հատ է ես պետք է դա նայեմ։ Չէ որ եղբայր, Ռուսաստանը գրանցել է արդեն, Ռուսաստանը ուսումնասիրել է այդ ամբողջ դեղի դոսիեն, փաթեթը։ Հիմա Հայաստանի Հանրապետություն, դու ի՞նչն ես նայեմ, եթե չես վստահում Ռուսաստանի գործառույթներին, մի ընդունի, ասա, ընդհանրապես ես ԵԱՏՄ-ից դուս եմ գալի, օրինակ։ Բայց ոչ թե դու ասար, որ ես ընդունում եմ ԵԱՏՄ-ի կանոնակարգը, ես առաջնորդվում եմ այդ նույն օրենքով, այսինքն թե Ռուսաստանում, թե Հայաստանում նույն օրենքն է։ Բայց վերջում, երբ որ գրանցում է ստանում, ասում է, չէ, ես չեմ ընդունում այդ գրանցումը։ Մի հատ էլ նույնը պետք ենք բերեն, ես դա ուսումնասիրեմ, կրկնակի վճարեն, այսինքն ստացվում է կրկնակի, մի հատ վճարել է Ռուսաստանում ընդհանուրի համար, մի հատ էլ Հայաստանում պետք է վճարի նորից ընդհանուրի համար, որովհետև այնտեղ միայն ԵԱՏՄ շրջանակում է գրանցման վարձավճարները անգամ սահմանված 22 թվականից, եթե չեմ սխալվում։ Եվ դուս է գալի կրկնակի վճարում։ Այդ է պատճառը, որ ուղղակի տնտեսվարողները դրսի էլ Հայաստան կարծես թե չեն տալի։ Հիմա, երբ դեղերի փորձագիտական կենտրոնը դառնում է պետական կառույց, ինքը շահույթ հետապնդող կառույց էր, հիմա դառնում է շահույթ չհետապնդող, հա, ՊՕԱԿ-ի կարգավիճակ է ստանում։
ենթադրություն կար, որ գները պիտի վերանայվեն, բայց ոնց որ նման գործընթաց չկա։ Սա մեկ, այդ կառույցին վերաբերող, եւ երկրորդը, ունի արդյոք մեր այդ կառույցը այն հնարավորությունները, որպեսզի նորմալ պատշաճ փորձակնություն անցկացնի դեղերի, այդ թվում եթե չգրանցված դեղեր են լինում, հա, որոշի դա նորմալ դեղ է ուղակի չգրանցված, թե կեղծիք է։ Հասկացա։ Տեսեք, փորձագիտական կենտրոնի հետ կապված դեպքի ունեցավ, եթե չեմ սխալվում, փետրվարի 1-ից լուծարվել է, առ այսօր կարգավիճակի մասով տեղեկություններ չունենք, ստեղծվեց, չստեղծվեց, որտեվ երբ որ կառավարության որոշումը կարդում եւ ուսումնասիրում ենք, արձանագրում ենք, որ տվյալ կառույցը լուծարվում է եւ պետք է ստեղծվի նորը, ոչ թե իրավահաջորդ է դառնում, որտեվ իրավահաջորդության մասին նորից պետք է կառավարության որոշման մեջ նշած լինեին, դա նշված չի, այսինքն դա նշանակում է մի կառույցը փակվում է, այլ կառույց ստեղծվում է։ Հիմա օրենքի կետով փետրվարի 1-ից տվյալ կառույցը էլ ըստեղության գոյություն չունի, մյուսն էլ դեռ ստեղծված չի, համենայն դեպս ես տեղեկություն չունեմ, որի մասին հրապարակային չեն հայտնի։ Ինչ վերաբերվում է փորձակնություններին, դա նաև մեր հարցերից մեկն էր, որը որ թե առողջապահության նախարարությանը, թե փորձագիտական կենտրոնին, թե արդեն իսկ հիմա կառավարությանը դիմել ենք եւ խնդրել ենք, որպիսի տրամադրեին 2022-2023 թվականին իրականացված դեղերի լաբորատոր փորձակնության մասին տեղեկատվություն։ Այսինքն դեղերը լաբորատոր փորձակնու անվտանգությունից ելնելով լաբորատոր փորձակնություն արել են թե չէ։ Խոսքը վերաբերվում է թե ներկրման ժամանակ, որտեղ Հայաստանի Հանրապետությունն այդ 90% դեղորայքը, որ գալիս են, ինքը փորձակնությունների շարան է անցնում, կա փաստաթղթային փորձակնությունը եւ այլն, եւ այդ փորձակնությունների շարանի վերջում կա նաեւ որակի լաբորատոր փորձակնություն։ Մենք խնդրել ենք, որ տրամադրեր տեղեկատվություն 22-23 թվականների հետ կապված, արդյոք իրականացվել է որևէ լաբորատոր փորձակնություն։ Ինչու, որովհետեւ բոլորը վկայակոչում են, որ Հայաստանի Հանրապետության համար ընդհանրապես դեղերը դա այնպիսի product է, որը որ պետք է անվտանգություն ապահովի, որակը տեղը լինի, դա կապված է ազգային անվտանգության հետ եւ այլ եւ այլ։ Հիմա հարց, արդյոք մեզ մոտ դեղը, երբ որ ներկրվում է, կապ չունի պետական կառույցը, ոչ պետական կառույցը, կոմերցիոն, ոչ կոմերցիոն, օգնության, ոչ օգնության, լաբորատոր որակի վերահսկողություն իրականացվել է թե ոչ, դա ենք հարցնում։ Առ այսօր առողջապահության նախարարությունը տվյալ տեղեկատվությունը չի տրամադրում տարբեր պատճառաբանություններով, տարբեր։ Այսինքն այդտեղից գալիս են եզրակացության, որ կամ չեն անում, կամ թերի են անում, չգիտեմ, անհասկանալի։ Մեջ բերեմ դրա հետ կապված մի փաստարկ, որը որ նորից ասոցիացիան դիմել էր առողջապահության նախարարության արդեն իսկ դեղերի փորձագիտական կենտրոնին, եւ մեզ դիմել էր մի ընկերություն կասկածի տակ դնելով մեկ դեղ, որը ակնհայտ երևում է, որ ինքը ըստ էության կեղծ էր։ Մենք ներկայացրել ենք գրավոր, ներկայացրել ենք դեղի անունը, ներկայացրել ենք լուսանկար, հայտնել ենք, որ այդ դեղը մեզ մոտ է գտնվում, հա, եւ խնդրել ենք, որ անհրաժեշտությունից ելնելով անհրաժեշտ է իրականացնել տվյալ դեղի լաբորատոր փորձակնություն, եւ ի զարմանս մեզ տեսչական ներողություն, փորձագիտական կենտրոնը մեզ պատասխանում է, որ քանի որ տվյալ դեղորայքի հետ կապված ստանդարտը մենք չունենք, մենք չենք կարող դրա լաբորատոր փորձակնությունը իրականացնել։ Զարմանալի է, որովհետեւ այդպես եթե դուրս է գալի, ուրեմն Հայաստանի Հանրապետություն ներկրվող բոլոր չգրանցված դեղերի երևի թե ստանդարտները փորձագիտական կենտրոնը դժվար թե ունենար, որտեղ ստանդարտը տրամադրում են դեղի գրանցման դոսիեի հետ միասին։ Եթե չունի լաբորատորիան տվյալ դեղերի ստանդարտները, որպեսզի փորձակնություն արի, այդ դեպքում այդ չգրանցված դեղերը
cam ochnuțiam de gheare, orogalise ochnuțiun tramadrelu. Vom să importa când nuțiun anu. Arciocă de gheare, am apatat schanul meu la normin tece. Arciocă de gheare, înse de gheare, arta drona, arta drele tece. Arciocă de vial de gheare, de gheare, pohman, jamanac, voleve, hântila, racea. Verci, verci, porța când nuțiun pe chiar, vii, vor naivi, de gheare, am apatat schanul meu tece. Ai nu am înainte, pastar cu unenc, n-am mai chipat asta în unenc, vor tăvi al deriu, el era bine al, men ce care o porța când nu-ți un anel, vor imana că tăvi al deriu, chierțe te chierci. Ui, de rămânați, mez mod, tens am patascan, Avelin, menc nori, naiv dimețing, te șacam armenin, haitnelor vor, tăvi al deriu, șergean arvume, mețam voște de rată în rum, alev, Ivan Danoț nerum, vor te încă Iran nășan acum nerehenți, Ivan Danoț main. Anum, eu Ivan Danoț sunt main chiarum. Asta e vor, tăvial de reri het ca fați hântrumenc. Ira ca nasnet varcea cam varuit, tivă steșa cam marmine nu-i pesmes, ara ai sorci patascane, vor ira ca nasnume teș varcea cam varuit, tăvial cascațelii de ri vera berial, te voci. Բայց փաստարկ է այնը, որ տվյալ դեղը թե էլեկտրոն թե ինտերնետային հարթակում վաճառվում է եւ գրված է, որ օրինակ այս ընկերությունում, որը որ հիվանդանոցային տվյալ դեղորայքը առկա է եւ կարող է քաղաքացին գնալ եւ սպասարկել։ Դա դեղերի փորձագիտական կենտրոնի վերաբերյալ ձեր ասացին մնացածը։ Electronain de atomsi het capvat, mi șat care vor harțele, barțrați vom da, anznacanta vialneri, gahniuțean harțne. Duchele, hosel, drama, sinha, inci pe spitiluț, via este harță. Tesec, ies gât nume vor, naiv mele asociația, grete, bolul antramnele, de electronain de atomsi vera bervo, tiv mec hântire, մենք գտնում ենք, որ անվտանգության հետ է կապված։ Ինչու՞։ Տեսեք, էլեկտրոնային դեղատոմսի համակարգը ներդնելով ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների առողջական տվյալների վերաբերյալ, բուժման վերաբերյալ այդ տեղեկատվությունը ներբեռնվում է Արմեթ համակարգ։ Շատ լավ։ Բայց ստեղ ստացվում է, որ Արմեթ համակարգում տարանջատենք բժիշկները, բոլոր բժիշկները, ովքեր ունեն իրենց թույլտվությունը մտնելու եւ դեղատոմս գրելու կամ դեղատոմս դա անգամ չգրելու պացիենտի հետ որևէ ուսումնասիրության հետ կապված նաեւ գրառում անելու, կպետք է ներբեռնի եւ բժիշկները, որը որ ըստ մեր տեղեկություններով ովքեր իրավունք ունեն մտնելու Արմեթ համակարգ, մոտ 14,000 հոգի են։ Այսինքն բժիշկները, յուրաքանչյուր բժիշկ կարող է տեսնել յուրաքանչյուր քաղաքացու մասին տեղեկատվությունը։ Անկախ ամեն ինչից, թե անկախ նրանից, թե տվյալ պացիենտը համարվում է իր հիվանդը, թե չէ։ Դա մեկ, եւ մյուս կարևոր հանգամանքը Արմեթ համակարգը, այսինքն տվյալ օպերատորը, մեր ուսումնասիրությունները ցույց տվեց, որ փակ բաժնետ իրական ընկերություն է, այսինքն սովորական կազմակերպություն է, շահույթ հետապնդող, որի իրական շահառուները, այսինքն բաժնետերերը, երկու ընկերություն է, մեկը հայկական նորից կազմակերպությունն է, մեկը այլ երկրի, չեմ հիշում, շվեդական թե շվեցարական կազմակերպություն է։ Նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների վերաբերյալ առողջապահական տեղեկատվությունը վստահվում է ոչ պետական, կրկնում եմ, ոչ պետական մի կազմակերպության, որը, ինչ ասեմ, ասենք, եթե անհրաժեշտությունից լինի, ասենք, կարող է եւ վաղը չէ միսօր, օրինակ, տվյալ ինֆորմացիան տրամադրի ուրիշ, օրինակ, ով է դրա պատասխանը տալու։ Մենք գտնում ենք, որ տվյալ համակարգը եթե լինում է, դա է պետք է լիներ բացառապես պետական շրջանակում, որտեղ պետական գործիքակազմով կարող էր տվյալ տեղեկատվությունը լիներ
գոնե որոշակի ապահով։ Տվյալ հարցը նաև առողջապահության նախարարության բարձրացրել ենք։ Վերջիններս հայտնել են, որ գիտեք, նախկինում ավելի վատ էր։ Ինչու էր վատ, որ պատճառաբանում են նախկինում օրինակ այդ տեղեկատվությունը, ընդհանրապես մի թերթիկի մեջ էր ամբուլատոր-պոլիկլինիկաներում, հա, եւ այդտեղից յուրաքանչյուր մարդ կարող էր, այդպես չի։ Եթե օրինակ իմ տեղեկատվությունը մեր պոլիկլինիկայում էր, ինքը գրած էր մի տետրի մեջ, տվյալ թույլտվությունը այդ թերթիկի նայելու համար կունենար առավելագույնը 5-ից 10 հոգի։ Այդքան մարդ կար այն իմ առողջապահության հետ կապված, իմ առողջության հետ կապված տեղեկատվությունը իման։ Հիմա իմ առողջության հետ կապված տեղեկատվությունը կարող է նայել 14,000 հոգի առնվազն բժիշկ։ Ոնց կարող է նայել, դա էլ կարող եմ ասել։ Իմ անձնական տվյալների մինիմալ հանգամանք ունենալով, այսինքն անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան թիվը ունենալով եւ գոնե նկարը պատկերացնելով կարող են մանգալ եւ համակարգից գտնեն ինձ եւ նայեն, օրինակ ես ինչ հիվանդություն եմ ունեցել, ոնց եմ բուժվել, բուժվել եմ, չեմ բուժվել, դեղատոմս ստացել եմ, թե չեմ ստացել եւ այլ եւ այլ։ Այդ ամբողջ համակարգ, դա ամբողջը տվյալ համակարգի մեջ ներբեռնվելու է, ընթացքում։ Այսինքն ծնված օրվանից երեխային, երբ որ գնում են բժշկի, հիմա արդեն պոլիկլինիկաներում նշանակումը անում են արմեդ համակարգով, տվյալ երեխայից մինչև իր կյանքի վերջ արդեն այդ ամբողջ տեղեկատվությունը, ինքը շատ լավ է, ինչու է շատ լավ, որովհետև եթե այլ բժիշկ նայում է, ինքը ամբողջ տեղեկատվությունը կարանա է, դա էլ պետք է ասենք, որ լավ է, բայց պետք է համակարգը նենց սարքվեր, որ այլ բժիշկ օրինակ չնայի։ Ինչի պետք է օրինակ, չգիտեմ, ինչ ասեմ, եթե ինձ մոտ առկա է սրտի անբավարարության խնդիր, բացի սրտի խնդիր ունեցող բժիշկը, այլ բժիշկ էլ կարողանա կամ բուժքույր կարողանա իմ տեղեկատվությունը իմանա։ Վերջիվերջո նաև հրապարակային անձանց հետ կապված շատ տեղեկատվություններ կան։ Մեզ ահազանգել են, հիշեցի, ներողություն եմ խնդրում, հիշեցի, որ մեզ ահազանգել էին մի 2-3 կլինիկաներից, որտեղ իրականացնում են պլաստիկ վիրաբուժություն, հա, այդ պլաստիկ վիրաբուժության ժամանակ վերջիվերջո ինքը լրիվ գաղտնի տեղեկատվություն է, ինչու, որովհետև արդեն վիրահատումից առաջ գաղտնիության պայմանագիր են ստորագրում, որ մարմնի տարբեր, չգիտեմ, մասերում վիրահատություն է, բայց արի ուտես, դա դու պետք է լսնես արմետ համակարգ, որտեվ առանց դրա դու չես կարող վիրահատությունից հետո օրինակ նշանակես սովորական հակաբիոտիկ, չես կարող։ Եվ այլ բժիշկ օրինակ կարող է հանգիստ նայել, թե օրինակ ես ինչ անուն, օրինակ Արտուր Խաչատրյանը վիրահատություններ ունեցել է, թե չէ, պլաստիկ, թե չէ, կամ ինչ-որ փակ տեղեկատվություն, մի խոսքով։ Հարցերը շատ են այս ոլորտում, այսքանով այսօր ամփոփենք, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Մեր հյուրներ անկախ դեղատների ասոցիացիայի նախագահ Արտուր Խաչատրյանը։